Արցախի Հանրապետության մեծար գունախագահ, հարգելի գործընկերներ, այսօր մենք հավաքվել ենք քննարկելու սոցիալ-տնտեսական ոլորտում մեր օրակարգը եւ փոխգործակցության հարցերը եւ քննարկելու նաեւ այն ծրագրերի ընթացքը եւ հետագան, որոնք մենք այսօր Արցախի կառավարության հետ համատեղ իրականացնում ենք։ Ես ուզում եմ հիշեցնել, որ նոյեմբերի 18-ին իմ հրապարակած ճանապարհային քարտեզի կարևորագույն կետերից մեկը Արցախի բնականոն կյանքի վերականգնումն է, եւ պետք է արձանագրել, որ մենք այս առումով բավական շոշափելի արդյունքներ այս պահին ունենք, բայց իհարկե անելիքների ծավալը շատ մեծ է, եւ շատ կարեւոր է, որ մենք մեր քաղաքական վճռականությունը եւ հանձնառությունը արտահայտենք այդ անելիք ամբողջ ծավալով անելու եւ Արցախի ոչ միայն բնականոն կյանքի վերականգնման, այլեւ հետագա զարգացման մասին խոսենք եւ այս ուղղությամբ կոնկրետ ծրագրեր իրականացնենք։ Իհարկե ամենատարբեր մակարդակներում այս ընթացքում քննարկումները ոչ մի օր չեն դադարել, համատեղ որոշումներ են կայացվել, եւ այսօր մենք կհամադրենք կամփոփենք մինչեւ այժմ տեղի ունեցած քննարկումների արդյունքները եւ որոշակի պայմանավորվածություններ ձեռք կբերենք հետագա անելիքների վերաբերյալ։ Խնդրեմ, պարոն նախագահ։ Նախ ուզում եմ ողջունել եւ շնորհակալություն հայտնել պարոն վարչապետ այս հանդիպումը նախաձեռնելու կապակցությամբ։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել հետ պատերազմյան ժամանակահատվածում կառավարության կողմից Հայաստանի Հանրապետության իրականացող սոցիալական ծրագրերի առումով արդյունքները շոշափելի են, այն առումով, որ բնակության մեծ մասը, մոտորապես 120 000 բնակիչ Արցախի Հանրապետության քաղաքացիներ այսօր բնակվում են Արցախում, և բնականոն կյանքի առումով կարծես թե հաջողվել է ապահովել այն ամենը, ինչ պետք է։ Ունենք մոտ մինչև 30 000 բնակիչ, որոնք գտնում են Հայաստանի Հանրապետությունում, դեռ բարեբախտաբար շատ քիչ մասն է ոգել Հայաստանի Հանրապետության տարածքը, բայց ես ուզում եմ հետադարձ հայաց ձգել 90-ական թվականների առումով հետ կապված, որովհետև մենք պատերազմից հետո ազատագրելով Մարտակերտի շրջանը, մեզ չհաջողվեց Մարտակերտի շրջանի բնակության մեծ մասը հետ բերել Արցախ, քանի որ հապաղել ենք։ Նախնական նշեմ, որ մենք ինչ ժամանակահատված ենք կառուցում։ Մեր գլխավոր խնդիրը բնականաշինությունն է այս փուլում։ Սոցիալական վճարների առումով համարում եմ, որ դեռ մի քանի ամիս լուծված է, և որևէ արցախցի ընտանիք չի ունենալու ցածի խնդիր, քանի որ նպասները և տրամադրված գումարները միանվակ ժամանակավոր բավարարվում են, բայց բնակարանների կառուցման տրամադրման խնդիրը և աշխատատեղերի, աշխատանքի եկամտի ապահովման առումով մենք ունենք շատ անելիքներ։ Մեր հիմնական խնդիրը, ես համարում եմ բնականաշինությունը, և ըստ մեր պլանների համարում եմ, որ պետք է կառուցի առնվազն 5-5.5 000 բնակարան 2-3 տարվա ընթացքում, և երկրորդ կարևոր խնդիրը, որը ուզում եմ այսօր բարձրացնել պարոն վարչապետ, վնասների փոխհատուցման։ Այսինքն մեր շատ հայնակիցներ նաև գրել են մեզ վնասներ, որոնց փոխհատուցման առումով ևս մենք պետք է միասին որոշում կայացնենք։